Ապրիլյան պատերազմի վերաբերյալ Սերժ Սարգսյանի անկեղծ զրույցը այդքան էլ անկեղծ չի ստացվել։ Հաշվի առնելով այն հայտարարությունները, որ արել է Սարգսյանը իր գրասենյակի տարածած տեսանյութերում։ Բանն այն է, որ դա ավելի շատ նման է հերթապա զրույցի, քան անկեղծի, ոչ այն պատճառով, որ Սերժ Սարգսյանը չի հավատում իր իսկ խոսքերին։ Գուցե նա հավատում է անկեղծ և գուցե այդ առումով նա իսկապես էլ անկեղծ է, այն տեսանկյունից, թե ինչպես է գնահատում իրադարձությունները։ Խոշոր հաշվով Ապրիլյան Քարորյան իրապես Ադրբեջանի ռազմաքաղաքական պարտություններ, դա չի նշանակում, որ մենք չպետք է դիտարկենք մի քանի դիրքային կորստի պատճառները, ուսումնասիրենք հանգամանքները։ Իվերջո պետք է արձանագրել, որ Տավուշյան հաղթանակը գուցե հենց արդյունքներից մեկն էր, Ապրիլյան Քարոյան լավ ուսումնասիրելու և հետևություններ անելու արդյունքներից մեկը։ Մենք իդեպ հեռու ենք մտքից, թե այդ հետևությունը և ուսումնասիրությունը արվել է միայն վերջին երկու տարիներին։ Ամենևին, կասկած չկա, որ հայկական զինուժում հետևություններն արվել են Ապրիլյանից անմիջապես հետո, իսկ գուցե նույնիսկ հենց մարտերի ընթացքում։ Ապրիլյանի առումով անկեղծության հարցը, սակայն բոլոր այլ տեղում է ռազմաքաղաքական իրողությունների լայն շրջանակում, որովհետև հակառակ պարագայում կստացվի, որ մենք ռեգիոնալ լայն նշանակության իրավիճակն ու զարգացումները ենթարկում ենք ընդամենը մեխանիկական վերլուծության և քննարկման, այսքան ենք կորցրել, թե այսքան, 80-ականների էր զենքը, թե 90-ականների, հաղթանակ էր, թե կորուստ և այլն։ Այստեղ է, որ Սերժ Սարգսյանը չի անկեղծացել, որովհետև չի շոշափել հենց այդ դրվագները և հարցերը, սկսած հայաստանյան ներքին և արտաքին քաղաքական անցուդարձից ու հանգամանքներից, այդ փուլի մինչև Հայաստան Հայաստանի այսպես ասած ռազմավարական դաշնակից և այդ փուլում Ադրբեջանի մահաբեր սպառազինության մոտ 80%-ի մատակարար Ռուսաստանի քաղաքականություն։ Սերժ Սարգսյանը չի անկեղծացել, որովհետև չի շոշափել այդ թեմաները։ Այստեղ է Ապրիլյան Քարորյայի անկեղծության պահը, թե Սերժ Սարգսյանի, թե ընդհանրապես հայաստանյան որևէ քաղաքական դերակատարի համար։ Այստեղ է, որ հարցերն ու պատասխանները, քննարկումները, գնահատականները պետք է օգնեն մեր հանրությանը բացել Քարորյայի ամբողջ պատկերը Հայաստանի ու Արցախի դեմ ադրբեջանական սանձարձակ ցակության և գրոհի, այսպես ասած, անատոմիան։ ԱԱԾ-ի նոր բացահայտումը։ Ազգային անվտանգության ծառայությունը բացահայտել է պաշտոնատար անձանց կողմից յուրացման եղանակով առանձնապես խոշոր չափերի գումարներ հափշտակելու և փաստաթղթեր կեղծելու դեպքեր։ Ազգային անվտանգության ծառայության համապատասխան ստորաբաժանման կողմից ձեռնարկված օպերատիվ հետախուզական համալիրի միջոցառումների արդյունքում ձեռք են բերվել բավարար փաստական տվյալներ առ այն, որ չափագիտության ազգային ինստիտուտ ՓԲ ընկերության պաշտոնատար անձինք, օժտված լինելով կազմակերպական տնօրինչական վարչատնտեսական լիազորություններով, օգտագործելով իրենց պաշտոնեական դիրքը 2010 թվականից մինչև 2018 թվականն ընկած ժամանակահատվածում, մեկ միասնական դիտավորությամբ, մի խումբ անձանցով, նախնական համաձայնությամբ, շահադիտական դրդումներով 27 քաղաքացիների հրամանագրել են տարբեր հաստիկներում։ Այնուհետև հաստատապես տեղյակ լինելով վերջիններիս կողմից աշխատանքի չհաճախելու և աշխատանքային պարտականությունները չկատարելու հանգամանքի մասին կազմել և վավերացրել են իրավունք վերապահող պաշտոնական փաստաթուղթ հանդիսացող բովանդակությամբ կեղծ աշխատաժամանակի հաշվարկի տեղեկագրեր աշխատավարձի վճարման համար հիմք հանդիսացող այլ փաստաթղթ, որում ակնհայտ կեղծ տեղեկությունները ներառել հիշյալ աշխատակիցների կողմից աշխատանքի հաճախելու, իրենց գործառութային պարտականությունները կատարելու և այլնի վերաբերյալ։ Այնուհետև տվյալ փաստաթղթերը դնելով շրջանառության մեջ ներկայացրել են վճարման, որի արդյունքում պետական բյուջեից հիշյալ աշխատակիցների անվամբ ելքագրվել և շահադիտական դրդումներով յուրացման եղանակով հափշտակվել է առանձնապես խոշոր չափերի 59,062,904 դրամի գումար։ Դեպքի արդիվ ԱԱՑ քննչական դեպարտամենտում Հայաստանի Հանրապետության քրեական օրենսգրքի 170-րդ հոդվածի 3-րդ մասի առաջին կետով և Հայաստանի Հանրապետության քրեական օրենսգրքի 325-րդ հոդվածի 2-րդ մասով նախատեսված հանցագործության հատկանիշներով հարուցվել է քրեական գործ։ Քրեադատավարական թույլատրելի գործիքակազմի կիրառմամբ ձեռնարկվում են անհրաժեշտ քննչական և այլ դատավարական գործողություններ։ Դեպքի բոլոր հանգամանքները պարզելու, հանցանք կատարած անձանց ամբողջական շրջանակը պարզելու, պետությանը պատճառված վնասը վերականգնելու ուղղությամբ, տեղեկացնում են ԱԱԾ-ի։ Ինչ որոշում է կայացրել Պուտինը։ Լուկաշենկոն երկու անգամ հեռախոսազրույց է ունեցել ՌԴ նախագահ Պուտինի հետ։ Պաշտոնական հաղորդագրության համաձայն քննարկվել է Ռուսաստանի հնարավոր օգնության հարցը Բելարուսում արտաքին միջամտության դեպքում։ Միևնույն ժամանակ, մինչ Պուտինի հետ հեռախոսազրույցը, Լուկաշենկոն հայտարարել էր, որ ինչ կատարվում է Բելարուսում, միայն Բելարուսի հարցը չէ։ Ըստ նրա, այստեղ ՌԴ Բելարուս դաշնային պետության անվտանգության հարցն է, քանի որ շարունակությունը լինելու է Ռուսաստանում։ Պուտինը ըստ պաշտոնական հաղորդագրության խոստացել է օգնել ՀԱՊԿ շրջանակում։
ՀԱՊԿ կանոնադրությամբ նախատեսվում է, որ կազմակերպությունը կարող է միջամտել անդամ երկրների դեմ արտաքին ագրեսիայի կամ երկրի ներքին գործերին միջամտելու սահմանադրական կարգին սպառնացող վտանգի դեպքում։ Ի դեպ, ՀԱՊԿ-ի կանոնադրության մեջ վերջերս կատարված փոփոխությամբ նախատեսվում է, որ կազմակերպության միջամտության համար պարտադիր չէ բոլոր անդամների համաձայնությունը։ Պուտինը այսպիսով առաջ է քաշում ՀԱՊԿ-ն, թեև թե միութենական պետություն, թե Բելարուսի հետ ռազմակաղակական պայմանագրերով լիարժեք իրավական հիմքեր կան Ռուսաստանի գործողությունների համար։ Լուկաշենկոն վերջին օրերին խոսում է Բելարուսի ինքնիշխանությանը սպառնացող վտանգի արտաքին միջամտության մասին։ Ավելին, զորավարժություններ է սկսել Լիտվայի հետ սահմանին, հայտարարելով, թե նկատվում են ՆԱՏՕ-ի ուժերի կուտակումներ։ Լուկաշենկոն մինչ ընտրությունները բացահայտ հայտարարում էր, որ Բելարուսի ինքնիշխանությանը սպառնացող վտանգը գալիս է Մոսկվայից, որը ցանկանում է կլանել Բելարուսը միութենական պետության շրջանակներում առավել սերտ ինտեգրման միջոցով։ Հիմա Լուկաշենկոն փոխել է սպառնալիքի ուղղությունը, թեև ոչ մի երկիր Բելարուսին չի սպառնում, առաջին հերթին հենց Ռուսաստանի հնարավոր միջամտությունը նկատի առնելով։ Լուկաշենկոն իհարկե այդ հայտարարությունները անում է իշխանության մնալու համար, իսկ արտաքին սպառնալիքը նրա տիպի ղեկավարների վերջին փաստարկն է։ Ինչ քայլեր կձեռնարկի Կրեմլը։ Ըստ փորձագետների, այստեղ երկիմաստ իրավիճակ է և հիմնականում քննարկվում է երկու սցենար։ Կոշտ գծի կողմնակիցները պահանջում են ուժային միջամտություն, այդ թվում հնարավոր է համարվում ներքին հեղաշրջման տարբերակը։ Լուկաշենկոին Բելարուսի հանրության ու Մոսկվայի համար անընդունելի տեխնացիով փոխարինելով։ Մյուս տարբերակը լեգիտիմությունից զուրկ և սեփական ժողովրդի դեմ դուրս եկած Լուկաշենկոյի ռեժիմի պահպանումն է, որը ստիպված է լինելու կատարել Մոսկվայի բոլոր հրամանները, այդ թվում Բելարուսի ինկորպորացիայի ծրագրերի մասով։ Այս պարագայում սակայն խնդրահարույցը բելարուսական հանրության վերաբերմունքի հարցը։ Ըստ փորձագետների, Կրեմլում մտածում են նաև այնպիսի սցենարների մասին, որոնք կարող են արևմուտքի կողմից Ռուսաստանի դաշնության դեմ կիրառվող պատժամիջոցները հանելու կամ մեղմացնելու հնարավորություն ընձեռնել։ Շատերը այս մտադրության հետ են կապում վերջին շրջանում արտաքին սպառնալիքների և Ռուսաստանի ռազմական հնարավոր միջամտության վերաբերյալ խոսակցությունների գեներացումը, ինչպես նաև Կրեմլի սպասողական դիրքը։ Ինչ որոշում է կայացրել Պուտինը, որի համար Բելարուսը գեոպոլիտիկ աղետի համար ռևանշի հասնելու կարևորագույն հանգույց է։ Կառավարության առաջադրած ՍԴ տեխնացում հետ է կանչել իր համաձայնությունը։ ՀՀ կառավարության կողմից ՍԴ դատավորի տեխնացու առաջադրված Վահրամ Ավետիսյանը տեղեկացնում է։ Սահմանադրական դատարանի դատավորի պաշտոնում ընտրվելու մասին համաձայնությունս հետ կանչելու մասին դիմում եմ ներկայացրել։ Մեկ անգամ ևս ցանկանում եմ նշել, որ մեր պետության գերխնդիրներից է անկախ հաշվետու կանխատեսելի արդարադատություն իրականացնող հասարակության մեջ հեղինակություն վայելող և պրոֆեսիոնալ դատավորներով համալրված դատական իշխանության կայացում։ Խնդիր, առանց որի լուծման պետությունը և հասարակությունը զարգացման որևէ հեռանկարչ չունեն։ Այդ խնդիրների լուծման գործում ներդրում ունենալու ցանկությամբ է պայմանավորված եղել իմ կողմից սահմանադրական դատարանի դատավորի տեխնացու առաջադրվելու առաջարկը ընդունելը։ Սակայն իմ քայլը խմբակցության պատգամավորների հետ հանդիպումից և հետագա քննարկումներից ինձ համար ակնհայտ դարձավ, որ պատգամավորների մի մասի սահմանադրական դատարանի դերակատարության, սահմանադրական դատարանի դատավորի ապաքաղաքականացվածության և անկախության վերաբերյալ մոտեցումներն ու պատկերացումները իմ մոտեցումներին և պատկերացումներին համահունչ չեն, իսկ որոշ դեպքերում նաև ինձ համար անընդունելի։ Հետևաբար, նման վիճակում ազգային ժողովում 80 ձայն ստանալը համարում եմ անիրատեսական, իսկ սահմանադրական դատարանի դատավորի պաշտոնում ընտրվելու հետագա գործընթացին մասնակցելը աննպատակահարմար։ Ուստի այսօր ազգային ժողովի նախագահին եմ ներկայացրել սահմանադրական դատարանի դատավորի պաշտոնում ընտրվելու մասին համաձայնությունս հետ կանչելու մասին դիմում։ Միաժամանակ շնորհակալություն եմ հայտնում կառավարությանը իմ տեխնացությունը սահմանադրական դատարանի դատավորի պաշտոնում առաջադրելու համար։ Իսկ Հայաստանի Հանրապետությունում իրականացվող դատաիրավական բարեփոխումներին մաղթում բարեհաջող ընթացք։ Իշահ Հայաստանի Հանրապետության քաղաքացու և մեր հայրենիքի։ Հիշեցնենք, որ նրա տեխնացությունը ՍԴ դատավորի պաշտոնում առաջադրելուց հետո աղմուկ բարձրացավ այն մասին, որ Ավետիսյանի հայրը եղել է Վճռաբեկ դատարանի քրեական պալատի նախագահ և դակել է մարտի 1-ի գործով մեղադրանքները։